Lust angekommen, vorhin habe ich weiter getan. Variga Lust Merakump, Motetzele, Arten, Sirar Neritone, Jekek Barzer, Zaparenk, Bolor, Sirar Nenes, Gerezik, Sirun, Paizar, Lusabor, Tonik, Apak, Kitsam, Barzer, Zaparenk, Sirar Nerin. Իսկ իրականում սիրահարների տոնը շատ դաժան տոնատղերքի համար, շատ դաժան տոնա, որովհետև ինքը մաքսիմում անհարմար տեղում է գտնվում օրացույցում։ Որ ուշադրություն ես դարձնում, տպավորությունը, որ օրացույցը կազմել են տոների, օրացույցը կազմել են կանայք, որովհետև ինքը արածա ամեն ինչ, որ տղերքի համար լինի դաժան ու անհարմար։ Ոնց է սկսում տարին տղու համար։ Տարին տղու համար սկսում է նրանով, որ տղեն նոր տարվա այդ ծախսերից, վարկերից, այդ պարտքերից, այդ ամենից էնց հոգնած, էնց հունվարի մեկից, հետո էնց ճկռած, էնց մի կեր բազիվ, էնց քայլումա, ուզում ա մի քիչ դզվի, մեկ է փետրվարի 14-ը տալիս ա ծնգներին ու կցմագետին, բայց տղեն շարունակում ա, ինքը չի անձնում, որտև համառ ա, հայվան ա, շարունակում ա, ինքը սենց չորեքթա, սենց գնում ա, մեկ է մարդի ութը տալիս ա մեշկին, որ սենց ինքը ընգաց սենց մի կերպ են, որ սենց ջոգում ա, որ շատ շուտ ա գալի մարդի ութը, որովհետև փետրվարը էտ էլ են հաշվե, իրեկոր քիչ են արե, որ մարդի ութը շուտ գա, էտի գիտեք, որ իրեկորն ա, տղեք, որ մենք կասցնենք ոտի կանգնենք, բայց չէ, սա հաշվարկած ա, գալիս ա մարդի ութը, մարդի ութը ասում ա, ու դու սենց սողալով գնում ես հավատալով, որ մարտի 8-ից հետո կյանք կա, մեկի ապրիլի 8-ը գալիս ա, որովը տանցնում ա, ու դու սենց մինչև ամառվա սկիզբ այսենց մնում ես գետին, այսենց կրկված, հոգնած մնում ես գալիս ա հունիսի 1-ը, երեխեքի պաշտպանության օրը, սենց նայում ես վրետ, ասում ես, արա, բա ինձ ով ա պաշտպանելու, արա, ինչ երեխեք, ու գալիս է դրանից հետո հունիսը, մենք տղայինք բնականաբար սենց վեր ենք կենում, թափ ենք տալիս, ակուրատնության համար ամեն դեպքում բեմում ենք, թափ ենք տալիս մեզ, սենց մի կերպ կանգնում ենք, այսենց որովհետև պոշկի մի հատը հանած արդեն, սենց մի կերպ է, որ հունիսի վերջ սենց ուզում ես դզվես, մեկ է գալիս ա, բա ես տարի մենք չեն գնում հանգստանալու, ինձ պետք ա հանգիստ, որ սենց նայում ես վրեն, ուզում ես ասես հանգիստ նստեք տեղները, հանգիստ նստեք տեղները, բայց այդ ամեն ինչ իրականում գալիս ա մեզանից, տղերքից, որովհետև մենք մեր կյանքում ամեն ինչ անում ենք, որ դուր գանք կանանց, ամեն ինչ անում ենք, ու այդ մենք ունենք միլիոնավոր մեթոդներ, որ դուր գանք կանանց, ու դրանցից ամենահայտնիներից մեկը էտի բարակն ա, չգիտեք, հիմա բացատրեմ, բոլորդը գիտեք, էտի գիտեք որն ա, չէ, էտ բարակը չի, մի սիմ Եթե գիտեք որնա, երբ որ Բրյուսովի դիմաց կանգնացա մինուս 20-ին շատ բարակ հակած մի հատ տղա, եվ որ սենց բարակ կոժով, բարակ սարոշկով, բարակ շալվարով, բարակ ոտերով, բարակ սիգարետով, սենց բարակ թոքերով, սենց կայնա ծխում ա, որ այս սենց ծխում ա, որ սենց ծխում ա, որ այսքան մասը գոնե տաքանա, այս սենց ծխում ա, բա որ ընկերներով են կայնացնում, ոնց որ իրլանդական չիչոտկի համույթը լինի, որսան սենց կայնացա, սենց բրսել դեմ այսենց կայնացա, այդ ի՞նչ գրավելու ձևա, աղջկան, բարակ, բարակ է, այդ ի՞նչ գրավելու ձևա, իմիջելուց ամեն բարակ չի, որ լավ բան ա, բայց իսկականից փոնչը խնդած, այդ ի՞նչ գրավելու ձևա, եթե բարակ հակած տղեն ձմերվա ցրտին տենց գրավի չէ, խի հակառակը չկա, հաստը, հուլիսի կեսին, հաստ փափախով, դուբլյոնկով, սապոկներով, սիգարով Բրյուսովի դեմ ես քրտնած, այսենց, գիտեք քի չկա, որովհետև հուլիսի կեսին դաս չկա, երիկա լինի, այդ տղերքը միանգամից կհավաքվեն այդտեղ, բայց իրականում ես գիտեմ, թե ինչ են տղերքը բարակ հագնում, գիտեմ պատճառը, որովհետև երբ որ տղեն հակածա բարակ, աղջկա մոտ տպավորություն ա, որ այդ տղեն ավտոյով ա, սենց մի պա, իչ էլ ա Բրյուսովի դեմը ծխում ա, ենք ամոր, էլ եմ, բայց ոչ մեկ չգիտի, որ Ռասիայի մետրոյից վազելով եկել ա, ու էտ նույն տղերքի շարքին են պատկանում, են տղերքը, որ անձևին զոնցիկ չեն պահում, որտև էլի, առանց զոնցիկ տպավորություն ա, որ ինքը ավտոյով ա, բայց շատ տացես, բրատ, շատ,
Evor inke verchanum abrus vidaso u vazelov lakhkavelov gnum aeli rasei metro. Evor matuma vagoni me jourt namen asmen ara es mashnov tgen khia sens lakhkavat. Բայց լավ, կատակը մի կողմ, ես իրականում գիտեմ, ինչ ենք մենք տղերքս հագնում միշտ բարակ, որտեվ մենք չենք մրսում, աղջիկներ են մրսում, մենք մրսսնում ենք։ Դե լավ, կատակ եմ անում, աղջիկներն են մրսսնում, լավ։ Ոստը լիքը մարդ էր ավակված, ասի մի օր մենք մերոնցով կլինենք գազ։ Իրականում լուրջ եմ ասում, շատ մեթոդներ կան, բայց այս մեթոդները լինում են դեպքեր, որ ընդհանրապես մեզ տղեկից չեն օգնում, որովհետև երբեմն կան աղջիկներ, ում հերիք չի, որ տղեն տպավորություն է ստեղծում, որ ինքը ավտոյով է, իրան պետք է իսկականից ավտոյով լինի տղեն, դրա համար տղերքը մեկ-մեկ սկսում են փնտրել հասանելի աղջիկներին, ինձ թվում է շատ տղերքի մոտ ծանոթ է այս իրավիճակը, երբ որ մտնում են Facebook տղերքը, սպասում են միամիտ տերում են, մի հատ ինչ-որ 18 պլյուս ստատուս լինի են, որ նկար կամ են, դրանական մի հատ ինչ-որ բան, ու մտնում են լայքասների մեջ, նայում են տենան աղջիկ կա մեջը, ներ համաչում են խնդան, հա, եղելա, սաղիտ մոտը եղելա, մեն որ մի հատ աղջիկ են գտնում, մի անգամից բարև գեղեցկու Իրականում ես խոսում եմ կանանց ու տղամարդկանց տարբերությունների մասին մեր ակումբում ու դրանք միլիոնավոր են։ Կա հավերժ պայքար, ով ումա իշխելու, կանայք թե տղամարդիկ, ով ումա իշխելու։ Հիմա դա ալիճում մեկը կասի, աղբեր դե տղամարդիկ։ Սուտ խորդ, ենց բարձր մի ասա, հետո տուն ես գնալու։ Որովհետև տենց չի։ Տղամարդիկ տպավորություն են ստեղծում, որ իշխում են կանանց։ Ոնց է, օրինակ, երբ որ կինը ուզում է գնա ընկերուների հետ տեղ, ասում է, ես գնում եմ ընկերուների տեղ, երբ որ տղամարդը ամուսինը չի ուզում, ի՞նչ է ասում։ Ասում է, չես հետալու, պտի չհետաս, չես գնալու։ Ու ի՞նչ է հետ օլում, հետ օլում է մի հատ մեծ կռիվ, որպես կանոն կինը սկսում է լացել, սկսում է պատմել, որ իր կյանքի լավագույն տարիները անցկացրեց այս բռի վրա, ուսանող վաղ այնքան ուզողներ կային, լիքը, ուզողներ կային, հետո տղամարդը որ փափկում է, ինչ ես ասում, անիմաստ տեքստեր են իրար ասում, փափկում ասում է, դե լավ, դե գնա ընկերուտուն մոտ, գնա ընկերուների հետ մոտ, տպավորություն է ստեղծում, որ տղամարդը գոռաց, գորգռաց, իշխեց, բայց դուք տակից տեսակ, ով իշխեց իրականում, ու նույնն էլ հակառակը, հակառակը ընդհանրապես, երբ որ տղամարդն է ուզում գնա ընկերների հետ տեղ, ինչ է լինում, գալիս է, ասում է, կյանքս ես այսօր ուզում եմ գնամ ընկերներիս հետ ֆուտբոլ նայելու, կինը չի ասում չէ, եթե չի ուզում, չէ, հետքան մտածում ենք, միանգամից չի ասում չէ, ասում է, դե եթե մտածում ես, որ պետք է ես ու ժամին ինձ մենակ թողես տունը, գնա։ Երեխեն տունը մենակ, եթե ուզում ես ինձ երեխուն սաղիս գիշերվա միլիոնին մենակ թողես, գնա, գնա, ու առահատ է տղամարդը կգնա, առահատ։ Դաժ եթե ֆուտբոլի թիմի տրիներն է, մեկը չի կարող։ Մեզ տղեկից թվում է, որ երբ որ մենք գոռում ենք, իշխում ենք, օրինակ, երբ որ կինը ինչ-որ մի բան չի ուզում անի, մենք գոռում ենք, «Դե մի արա էդի, մի արա»։ Որ շարունակում անել մեր տոնը բարձրանում, «Դե մի արա, մի արա, մի արա, մի արա»։ Հասնում է եսիմ ու գոռում է, բան չի փոխվում, հակառակը կանանց մոտ է։ Երբ որ տղամարդը մի բան անում ու կինը ուզում է, որ տես չանի, չի գոռում ինքը, ինչ է ասում, ասում է, «Մի արա էդի»։ Վերանը պակ եթքան ավելի ազդեցիք, աշկերը դուսա գալի, բայց բերանիս բար դուս չի գալի, Նենց որ տղերք ջան, մի գոռացեք, այսքան ժամանակ ոչ մի տղամարդ գոռալով իրա նպատակին չի ասել, ոչ մի տղամարդ, եղելա մի տղամարդ, ով գոռալով հասավ իրա նպատակին, պարոն վարչապետ, հարգանքներս։ Շնորհակալություն, այսօրվա համար այսքանը, ձեզ թույն երեկո Women's Club-ի համար ապրեք։